Abulala Maharin, Herçakavur Banastekte Bağdadi, Pasniyak Tariner, Apret Halifaneli Hoyakap Kağakum, Apret Parki Yüyev Vayel Kimeç, Harustneri Yev Metatunneri Het Seğan Nıstets, Gitunneri Yev İmastunneri Het Veçi Mıtav, Tesav, Usilets, Şat ժողովուրդների շատ ազգերի եղավ նրանց հայրենիքներում տեսավ ու դիտեց բոլոր ժողովուրդների օրենքները եւ նրա խորաթափանց հոգին ճանաչեց մարդուն ճանաչեց եւ խորագույնս ատեց մարդուն եւ նրա օրենքները եւ քանի որ չուներ ընտանիք կին երեխաներ ուստի ամբողջ ունեցվածքը բաժանեց աղքատներին առնելով իր ուխտերի փոքրիկ քարավանը բարենով ու պաշարով եւ մի գիշեր երբ Բաղդադը քնած էր Տիգրիսի նոթիածած կապերի վրա գաղտնի հերացավ քաղաքը Եվ քարավանը Աբուլալայի աղբյուրի նման մեղմ կարկաչելով քայլում էր դանդաղ մի հատ գիշերին հնչում զանգերի անուշ խոհանջով հավասար քայլով չափում էր ճամփան այն քարավանը օլոր ու մոլոր եւ ողանչները ծորուն քաղցրալուր Ողողում էին դաշտեր անդոր, Մեղք փափկության մեջ Բաղդադն էր նիրհում, Ջեննեթի շքեղվար երազներում Գուլստաններն էր բողբում, Գազելներն անուշ սիրո արդյունքով, Շատրվանները քրքջում էին, Պայծառ ծիծաղով ադամանդեղեն, Buyru ham buyder xınkar bum çors din halifaneli köşkit lusavor gohar astgeli karavan nere tarafu meyin yerkini çam pekov yev gohan jumer vokt yerkin knan hun astgeli şeker besem daştago mehaki buyrov hovner şeşen jum Հեքիաթները հազար ու մի հիշերվա արմավն ու նոչին անուշ քնի մեջ օրորվում էին ճամփեքի վրա Եվ քարավանը զրընգ հազրընգ քայլում էր առաջ ու ետ չէր նայում անհայտ ուղին էր Աբուլալային բույր հրապույրով կանչում փայփայում Գնա միշտ գնա իմ քարավանս եւ քայլիր մինչեւ օրերիս վերջը այսպես էր խոսում իրեն սրտի հետ Աբու Մահարին մեծ բանաստեղծը գնա հերավոր վայրերը թափուր ազատ գույս ու սուրբ զմռուխտյա հերուն դեպի արևը սլացիր անդուլ եւ սիրտս այրիր արևի սրտում օ մնաք բարով չեմ ասում ես ձեզ իմ հոր գերեզման օրոց քմայրական իմ հոգին հավետ խրով է ձեզ հետ հայրենական տուն հուշեր մանկական ես շատ սիրեցի իմ ընկերներին եւ բոլոր մարդկանց մոտիկ ու հեռու իջ դարձավ խայթող Իմ սերը հիմա թույն ատելությամբ սիրտս է երում ատում եմ ինչ որ սիրել եմ առաջ ինչ որ տեսել եմ մարդկային հոգում զազիր ու նանիր համրել եմ հազար կարշանք ու նողքում բայց ամենից շատ ատում եմ հազար ու մեկ երրորդը կեղտիք է հոգու որ զարդ Հարում է անմեղ
serperi lussa pısakov yere semartu. Martkayin lezu tuvor yerknayin buyrov u tuyrov şığar şov paytar tatskum esmartu tjoh kohoku pokeles artyok çeşmarit mibar. İm sek karavan kenam akhırçvir anapati meç paydi u botsot yev icevanirayn pğandatsats şek şayredi tak kazanneri mot. Xepem veranes ots karichneri benneri gelxin veranes xepem aynteg dur ankam aynteg aveli yesapahovem kanste martkans mot keh zu jep tadem kanengeri mot. Ах, вори кертскин, тануме ес келуха сиров, гурц кенкери вор шагар шуме, андарц корести андунде, сатов. Айн кан жаманак, вор кан ареве, кай ресина и сенар неревес, ев анапати дегин шех джере, хор дзанк неркетан, алик нерипес. Ես չեմ կամենա հանդիպել մարդկանց, դրանց սեղանից պատար չեմ կտրի, գազանների մոտ հացի կնստեմ, ողջույնը կառնեմ բորենիների, և գազանները թող ինձ հոշոտեն, վայրակ հողմերը շատ չեն ինձ վրա, և այդպես մինչև օրերիս վերջը karavanes andarts gana u gana. Եվ վերջին անգամ Աբու Մահարին հետ դարձավ նայեց Միրհաց Բաղդադին, կարշանքով շրջեց ճակատը կնճռոտ, և փարվեց ուխտիթավ պարանոցին, սիրով գուրգուրեց չերմ շրթունքներով համբյուրեց ուխտի աչքերը վճիտ, և թարթիչներից նրա կախվեցին երկու արցունքի այրող երկու շիտ. Միրհաց դաշտերով անուշ մրմունջով մեղմ օրորվում էր ձիգ քարավանը, գնում էր գնում դեպի անապատ անհայտ տեղերը հույս հերաստանը։ Եվ ոլորվում էր այն քարավանը սեք արմավների շարքերի միջով, փոշի երհանում փոշու քարավան, որը հարվում էր տագնապը հուր շնչով։ Գնա քարավան, ինչ ենք թողել մենք, որ կարոտանքով ցանկանք մեր դարձը, այսպես էր խոսում իրեն սրտի հետ Աբու Մահարին մեծ բանաստեղծը, թողել ենք այնտեղ կին աստվածային, սեր երջանկություն, անհուն երազանք, գնա կանք մի առ, թողել ենք միայն շղթա ու կապանք, կեղծիկ ու պատրանք, և կինը, կինը ինչ է, որ խորամանք, խապող, առնախանց մի սարդ, հավերժ հանրամիտ, որ հացը տեսիրում համբյուրի մեջ սուտ, և քո գրկի մեջ գրկում ուրիշին, խարխուլ մակույկով հանձնվիր ծովին, բայց մի հավատա կնոջ երդումին, նա կավատ վարար մի չկնախ դժողք, նրա բերանովի վլիսն է խոսում, դու երազել ես աստղը հերավոր, հրեշտակաթև շուշանը սպիտակ,
Borko verkerin bala sağlini. Voske şok yeraz, yanki apitak. Duten şatseles, Luis aperimeç. Kezinen kan çoğak gülü yerkin. Yevan mahukan soğnes, den şatsel. Yevanuş latsel, lerneri kırtskin. Batserek noç, to çorva çokut ağ cüre taliz. Formişt zarvanaz. Hur tarpan kimeç, hak takan gnoç. Marmine lizez, uçe hagenaz. O gnoç marmin. Bakşot, o çeğen, divakan anot. Voçir neri çar. Duvor mısıgın dar hacuykov, arev hoku dartsınumez, havar. Adumem sel, maybe sangut. Havitian ayo hutsoğ gakta nabar. Ayn kahtsır tuyne, forov harboğa. Tarnumez taruk, kamel bırnakal. O sel benukhan, tu hoştan giç kamk. Nengu drujan, uğri an nahanç, du tohu bohi, ndelk molegenat. Aryun tabatanç, aryan mıhtabanç. Atumem dartsyal ser nuke noçe, ilham pürnere çoğun udışını ya. Pah çumem, nara çahiç mahiçiç. Yevani çumem, yerkun ke nara. Երկում կդաժան ու հավերժական, որ հեղեղում է վտարը իժերի, որոնք խայթում են, հոշոտում իրար, աստղերն են պղծում տրպանքով ժահրի։ Սրիկա են ավ հայրը լինում, ով երանավետ ծոցից ոչ ընչի, գոյության կոչում թշվար հյուլեին, Եվ գլխին վարում գեհեն այս կյանքի։ Իմ հայրը իմ դեմ մեղանչեց, բայց չմեղանչեցի ես ոչ ոքի դեմ, այս իմ կտակը թող գրվի շիրմից, եթե լուսնի տակ մի խորշ պիտ գտնեմ, այնքան ժամանակ, որ ծովը պիտի փարե հեջազի ափերը զմռուխտյա։ Ես հետ չեմ դարնա կնոջ մոտ, երբեք, ես չեմ կարոտնա թովչանքին նրա, կկրկեմ վայդի տատասկը, դժնի ու կհամթյուրեմ պշերը նրա, գլուխս կդնեմ այրվող ժայրերին, և կլամ նրանց ջերմ կրծքի վրա, և խարավանը մեղ մի կարգաչով, Çapum eruğun olorum olor, tepi erazunu her kapuy terun, zekfum erdanda hangi stoğandor. Zangak ner nasez, hek hekum eyin. Yev zorum, hat, hat, hınşun, artyunk ner, karavan nasez lali seranuş. İnç vur maharin, sirelle keler. Yev zepür neri selin veremez. Գեղ գեղում էին շակիներ նանուշ, սիրո երկերի անզուսպ կարոտի և երազների թովճանքով կնգուշ։ Եվ աբուրալան խորհում էր մրայլ, և նրա վիշտը նման անհունի ինչպես իր ուղին, որ գալարվում է ձգվում է անվերջ ու աղջան չունի։ Հույսվելով Դուր թաղծում էր նա գիշեր ու ցերեկ, հայաց կարած անհայտ աստղերին, հոգու մեջ տարը ու ցավոտ հուշեր, և հետ չէր նայում անցած ժամփեքին, և չէր վստահում թողած լքածին, ողջույն չէր առնում, ողջույն չէր տալիս անցնող ու դարձող քարավաններին. Եվ քարավան աբուլալայի աղբյուրի նման մեղմ կարկաչելով, քայլում էր դանդաղ յուր լուսնկայի շողերի միջով,
Եվ լուսին ինչպես ջեննեթի մատաղ, Թերիի կուրծքը չքնաղ լուսավար, Մեր թամաչելով պահվում էր ամպում, Եվ մեր թրթրուն փայլում էր պայծառ, Միհրն էին մտեր ծաղկունք բույրուն, Ադամանդներով, շքեղ գինդերով, Ձիածանաթև հավքերը իրար գուրգուրում էին անհուշ մրմունջով, Մեղ հակի բույրով հովներ շշնջում, Հեքիաթներ հազար ու մի գիշերվա, Արմավն ու նոչին անուշ քնի մեջ, Օրորվում էին ճամփեքի վրա, Հովի զրույցինում կնդնելով, Աբու Մարին խոսում էր անձայ, Աշխարն էլ ասես մի հեքիաթ լինի, Անսկիզ բան վերջ հեքիաթ դյութական, Եվ ով է կերտել հեքիաթն այս վսեմ, Կերտել աստղերով, դյուր հրաշքներով, Եվ ով է պատմում դյուր, դյուր ձևերով, Անխոնջ ու անդուր այսպես թովչանքով, Ազգեր են եկել, ազգեր գնացել, բայց չեն հասկացել իմաստը նրա, բանաստեղծներն են հասկացել միայն, և թոթովում են հնչունները անմահ, ոչ ոք չի լսել սկիզբը նրա, և չի տեսնելու բախճանը նրա, ամեն հնչունը դարեր է ապրում, ամեն հնչունին վերջ սկիզբ չկա, բայց ամեն մի նոր ծնվածի համար նորից է պատմվում հեքիաթն այս վսեմ, նորից սկսվում ու վերջանում է ամեն մի մարդի կյանքի հետ մեկտեղ, կյանքը երազ է աշխարհը հեքիաթ, ազգեր ծերունդներ անցնող քարավան, որ հեքիաթի պես վար երազի մեջ չվում են անդարձ դեպի գերեզման, գույր ու խուլ մարդիկ առանց երազի, առանց լսելու հեքիաթն այս վսեմ, իրար կոկորդից պատար են խլում և դարձնում աշխարը ահավոր ջեհնեմ, ձեր օրենքները չար ու խարազան, և անելք մի ցանց խոլական սարդի, և որոնց ժահրով թունավորում եք երկը բլբուլի անուրջը վարդի, եղկելի մարդիկ, փոշիկ դառնան, ձեր վատ սրտերը, ձեր գործերը չար, և ժամանակի ձերք անտարբեր կսրբի կավլի բիղթ հետքերը ձեր, և ուն այն աշունչ հողմը կշացի ձեր ոսկորների քարերի վրա, իսկ վայելելու դուք միշտ անկարող հեքիաթն այս լուսե, երազն այս ոսկյա, Գոհար աստղերի քարավանները թափառում էին երկնի ճամփեքով, և ղողանջում էր ողջ երկինքն անհուն աստղերի շքեղ վսեմ դաշնակով, և արար աշխար լցված էր, դյութված, դյուր նվագներով հավերժ երկնային, և անուրջներում նա վերասլաց լսում էր հոգով վսեմ երկերին, գնա քարավան, մեղմ հնչուններդ, հյուսելով երկնի լույս ղողանջի հետ, վիշտս տուր հովին, քայլիր բնության, ծոցը մայրական ու մինայիր ետ, տար ինձ երկնառատ օտարմի եզերք, հեռու հեռավոր մենավոր ափեր, սուրբ մենակություն դու իմ օ ազիզ, դու երազներիս աղբյուր զովաբեր, դրության երկինք խոսիր դու ինձ հետ,
աստղերիտ լեզվով, եւ ամոքիր ինձ, գուր գուր իր հոգիս, աշխարից խոցված, մարդուց խայ թված, վիրավոր հոգիս, իմ մեջ այրվում է միանակ կարոտ, կարեկից մի սիրտ լացող հավիտյան, եւ իմ հոգում կա մի չքնաղ երազ, եւ սուրբ արտասուն գուստեր անսահման. Հոգիս ազատ է, ես չեմ հանդուրժում իմ վրա իշխող ոչ մի զորություն, ոչ օրենք, սահման, ոչ ճակատագիր, ոչ չար, ոչ բարի, ոչ էլ դատաստան, իմ գլխի վերև չպետք է լինի ոչ մի հովանի, ոչ մի իրավունք, եւ իմ կամքից դուրս ամեն ինչ բանտ է, եւ ստրկացում, եւ բռնադատում, ես կուզեմ լինել անսահման ազատ, անպարտք, անիշխան, նաեւ անհավատ, հոգիս տնչում է միայն ու միայն, սուրբ ազատության անհուն անսահման, եւ քարավանը խայլում էր դանդաղ, եւ նրա վերև հայլում էին վար, մանկան ժպիտով աստղերը պայծար, այն հրաշագեղ աչքերը գոհար, եւ կանչում էին նրան կաթոգին լույս թարթումները ոսկի աստղերի, եւ հոգին լցնում վսեմ հողանջով երկնքի հազար դուրեղ լանգերի. Անուշ մրմունջով, նիրհած դաշտերով, փայլում էր ուղին թութական հեռվում, և քարավանը օլոր ու մոլոր քայլում էր դանդաղ թութական հեռուն. Գիշերը ահարկու, և սև, և հսկա, մի չեղչիկի պես թևերը փռեց, անձիր թևերը իջան, ծածկեցին քարավանը ուղին և դաշտերն անհապ, և հորիզոնից մինչև հորիզոն երկինքը լցվեց մռայլ ամպերով, չէին երևում լուսին ու աստղեր, խավարն ասես թե պատեց խավարով, և հողմեր նահեղ նժույքների պես սանձարձակ վայրի արշավում էին, հորձանքներ տալով, և հողն ու փոշին խանձված դաշտերից խառնում ամպերին, և հողմեր նահեղ նժույքների պես սանձարձակ վայրի արշավում էին, հորձանքներ տալով և հողն ու փոշին խանձված դաշտերից խառնում ամպերին, և ահասար սուրս առաջում էին, և կալարվում էին հողմերը տխուր, ինչպես որ, ինչպես մի գնա քարավան հողմերի դիմաց, աննկուն քայլիր աշխարի եզրը, այսպես էր խոսում զայրացած սրտում Աբու Մահարին մեծ բանաստեղծը. Շաչեցեք գլխիս ամեհի հողմեր, դուք մրիկներ, պայթեցեք գլխիս, ես բաց ճակատով ձեր դեմ եմ կանգնած, ես վախեցող չեմ, զարկեցեք ճակտիս, ես հետ չեմ գնա նենք քաղաքները, ուր բազմաժխոր կրքերն են երում, ոստաններն արյան, ուր մարդը դաժան, իր նմաններին է միշտ հոշոտում։